Շանթ հեռուստաընկերությունը եւ Վիտամին ակումբը ներկայացնում են նոր հումորագումարային նախագիծ՝ Կանխիկ հումոր։ Եթերում է Կանխիկ հումոր նախագիծը, որտեղ մարդ, ով ունի շատ-շատ լավ հումորի զգացում, կարող է վաստակել մինչև 1 միլիոն դրամ։ Իսկ ծիծաղեցնել պետք է Հայկին եւ Գարիկին։ Այո, նրանց ծիծաղեցնելը դժվար է, բայց անհնարին չէ։ Ոմանք ծիծաղեցնում են կատակներով։ Պարզվել է, որ Արսեն Գրիգորյանների Facebook-ի պարոլները նույնն են։ Հայտնի պիցցա Գևորիկը վերջապես բռնվել է պիցցա ցրելուց։ Ոմանք նմանակերով։ Այ մարդ ինչ ես խաղեր տալում այնտեղ, չգիտեմ, տիմը մին է սանում։ Ոմանք երգելով։ Մութ ու ցուրտ տարիներին չկար աշխատանք։ Պարելով։ Աթոռով։ Մարմնով։ Եվ վաստակում գումար։ Դուք վաստակեցիք 100 000 դրամ ծափահարություններ։ Հումորներ, որոնց չեն դիմանում նույնիսկ Գարիկը եւ Հայկը։ Եթե չլիներ հումորը, չէի լինի Հայաստանի բոլոր մրցանակաբաշխությունները։ Եթե դառնաք ԱԺ պատգամավոր, ինչի դեմ կպայքարեք, արևածաղիկներ վաճառող տատիկների դեմ, իրանք ՀԴՄ չեն դառնում։ Ես սկսում եմ ոսկե ձկնիկի դեմք ընդունել արդեն կամաց-կամաց։ Ես այսօր արդեն 1000 դոլարի խնդացել եմ։ Ո՞րն է եղել ձեր չսիրած առարկան, դուք պատասխանել եք գրատախտակը։ Ես էլ որ վերջի վայրկյանին ասնեին խփո, դու էլ կծիծաղես։ Մասնակիցները ապացուցում են, որ մենք ամենահումորով ազգն ենք, եւ սա դեռ սկիզբն է։ Մասնակցելու եւ գրանցվելու համար զանգահարել 56 14 20 հեռախոսահամարով կամ ներկայանալ Պուշկինի 3A Վիտամին ակումբ։ Կանխիկ հումոր, մայիսի 13-ից յուրաքանչյուր կիրակի ժամը 22:40-ին միայն Շանթի եթերում։